Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից իրականացված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կանխվել է արմավիր քրեակատարողական հիմնարկում մեծ քանակությամբ արգելված իրեր ներկրելու փորձ։ Մասնավորապես 2019 թվականի փետրվարի 12-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողմից արմավիր քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ ՎՄ-ի անվամբ որպես հանձնուկ ներկայացված սառնարանի հետնամասում հատուկ պատրաստված թաքստոցի զննության արդյունքում հայտնաբերվել է 39 հատ բջջային հեռախոսի տասնյակ լիցքավորիչներ, մարտկոցներ, ականջակալներ։ Կանխարգելիչ միջոցառումներն իրականացվել են Հայաստանի Հանրապետության Արտադատության նախարարության քրեակատարողական ծառայության աջակցությամբ։ Դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր, պարզվում է առնչություն ունեցող անձանց շրջանակը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի համար կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։